Harry Heredo. Yergu Vargyanen gısıksın. Քրիստոսի սերը եւ խաղաղությունը ցեզ մե յուրաքանչյուրին հետ լան սիրելի ունգընտիրներ Պարկ կուդանք աստուծո որ ահավասիկ այսօր 3-7 օր դագավին նոր վերադարձած Կանադային ինչպես գիտեք այնտեղի գարջադեվ այցելությամբ մոտավորապես 12 օրով այնտեղ ցեզի խոսեցա նաեւ Եվ շնորհակալ ենք, որ այդ օրը, այդ օրերուն արիտը ընձայվեցավ այնտեղեն խոսելու։ Եվ ահավասիկ այսօր վերադարձա անգամիևս իմ այս փոքր գրասենյակս։ Մեկ օր մցեզի դեսանույթով պիտի ներկայացնեմ իմ գրասենյակս, թե ինչքան մեծ է, որ մեկը խոսիմ։ Ուրեմն, նախքան սկսենք այսօրվան մեր թեման երրորդ մասը, խոսելու հայր մերի մասին, դերունական աղոտքի մասին, որում մեջ այսօր պիտի անդրադառնանք դերունական աղոտքի այն մասին, ուր գսե հայր մեր, որ հերգինս ես։ Սակայն անգի առաջ կուզեմ գարձմը իմ շնորհակալությունը հայտնեմ, իմ քնահատականը հայտնեմ, բոլոր այն մեր հայրենագիցներուն, որոնք ընդունեցին ինձի այս մի քանի օրը Կանադայի մեջ, իսկ ավես որ հրաշալի օրեր էին, շատ գարջադև, սակայն փոխանցալից, ծանոթացա մի քանի հայրենասեր, ասկասեր և եկեղեցասեր ընտանիքներու, որոնցմով իսկապես հրաբուրված դուն վերադարձա։ Գարջադև այցելություն էր, բայց իրենց չերմությունը այդ ընդունելության հրաբուրեց իս և իրենց իմ սրդիս մեջ առած բերածեմ այստեղ Բելգիկա և գաղոթեմ իրենց համար, իրենց նպատակներու համար, իրենց առողջության համար և իրենց ընտանիքի բոլոր անդամներու համար և իրենց բոլոր նպատակներու իրագործման համար։ Ինչպես գիտեք, նաև ես կացած էի Կանադա, որպեսի բանախոսությունը ունեմ, բանախոսության վերնակիրն էր ազգ, պետություն, իշխանություն, ուր է եկեղեցին, անշուշտ է այս տեսանույթը դրված է մեր YouTube-ի կանալի վրա, գրնակ հետևիլ, հետաքրքրական մեկ տեսանույթ մնե, որուն մեջ մենք անդրադարձանք մեր ազգը և եկեղեցին հավատացյալները մտահոգող մի քանի գետերու, անշուշտ է շինիչ բանախոսություն մներ, քննադատություն չէր, բայց մենք մեզ եթե չքննադատենք, մեր թերությունները եթե չքննադատենք, մենք չենք կարնար հարաշտիմել, և չենք կրնար ավելի լավ իրավիճակի մեջ գտնվինք, քան այն իրավիճակը, որում մեջ այսօր գտնվիմ։ Ուրեմն ինչպես մեր սովորությունն է, այսօր նաև հայր մերով պիտի սկսենք դերունական աղոթքով, սակայն ասեմ, որ այսօրվա մասը քիչ ավելի գարչ պիտի լա, գես ժամով պիտի փավարարվինք, նկատելով, որ ջամփեն հոգնած եմ և հանգիստի պիտի մտնեմ,
Սակայն չուզեցի այս գեշ ժամը ցեզի հետ լալը ոյվե մեկ պատճար լա զայն խանկարելու և սկսինք միասին մեր դերունական աղոտքը։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգին սես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամ քո, որպես հերգին սևերգրի, ըզհաց մեր հանաբազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թող մերոց զբարդաբանած, և մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիքոյ արքայություն, և զորություն, և պարգ Հավիդյանս Հավիդենից, ամեն։ Անցյալ անգամին մենք խոսեցանք երկրորդ մասը Հայր մերի բացատրութենեն և գետրոնացանք Հայր բարի կամ իմաստի տարբեր կողմերուն և վերջին անգամ կային գետեր, որոնք մորցած էի անոնց մասին խոսիլ և անդրադառնալ, անցյալ անգամին դանդրադարձանք, անհոգ եղեք, այսօր այդ բարի մասին չէ, որ անգամ ևս պիտի անդրադառնամ, այսօր պիտի խոսինք, որ հերգին ես, և պիտի խոսինք երգինքի մասին։ Մենք սորված ենք մեր ծնողներեն, մեր հայրերեն և մայրերեն, նաև սորված ենք մեր եկեղեցին, թե Աստված երգինք կպնագի։ Եվ սակայն երգինք ասելով ինչ կհասկնանք։ Ես ասեմ, որ այսօր օտանավի մեջ բադուհանեն երգինքը գտիդեի, և գմտածեի, թե ինչ խորհուրդներ կան երգինքի մեջ, որոնց մասին այսօր ցեզի հետ միասին գրնամ խորհրդակցի։ Երգինք ասելով մենք մի քանի երգինքներ կհասկնանք։ Երգինք ասելով կհասկնանք այս ներգա երգինքը, որ մենք կտեսնենք, որուն մեջ կան թռչունները։ Երկրորդ երգինքը մենք կհասկնանք այն երգինքը, որուն մեջ կան մոլորակները, որուն մեջ կան աստղերը, լուսինը և այլն։ Իսկ երրորդ երգինքը այն երգինքն է, ուր գգոչվի երգինքներու երգինքը։ Սակայն մենք ունինք մինչև 7 երգինքներ։ Եվ այդ երգինքներու մասին Պողոս Առաքյալը հստակ կխոսի, և ինքը ես անգամը հապշտակվեցավ այդ երրորդ երգինքը, և այնտեղ գսե, ինչ որ տեսավ, աչքերու համար բացատրելի չէ, և ոչ այլ խոսքերով կբացատրվին։ Վերջին խոսքս անցյալ անգամ մեր տեսանյութի մեջ, ասինք Հայր բարը և Հայր բարի իմաստը և նշանակությունը և քաղցրությունը պիտի հասկնանք այն ժամանակ, երբ որ մենք երգինք երտանք, այն երգինքը, որ մեր բնակարանն է։ Եվ այնտեղ է պիտի վայելենք և պիտի ճաշակենք Հայր բարին իմաստը։ Եվ անոր համար է, որովհետև մենք հավատացյալներս կսպասենք, որ այդ երգինքը պիտի երթանք, որտեղ պիտի հասկնանք ամեն ինչ, ոչ թե միայն Հայր հասկացողությունը, այլ Առաքյալը գսե, մենք հիմա ամեն ինչ կտեսնենք հայելիի ընդմեջեն, բայց այնտեղ պիտի ամեն ինչ տեսնենք իր ճշմարտությամբ, այնպես ինչպես որ են, և պիտի հասկնանք ամեն ինչ։ Այսինքն մենք, երբ որ երգինք երթանք, պիտի հասկնանք այն խոսքը, որ գսե Աստուծո որդիներուն պարքը։ Մեր պարքը, սիրելիներ, այս աշխարի մեջ չէ։ Մեր համբավը այս աշխարի մեջ չէ, որովհետև մենք այս աշխարեն չենք։ Լավ, ինչու գսենք Հայր մեր, որ հերգին ես։ Հերգին ես, որովհետև Աստված երգինքներու մեջ կպնագի։ Անշուշտ է Աստված ամեն ուրեք է,
Աստված նույնիսկ երկրի վրա է, բայց իր հիմնական բնակարանը, իր հիմնական դեղը ուրգ գտնվի, ուրգ պարապանվի սուրպերու և հրաշտակներու գոմեն երգինքն է։ Եվ ես երբ որ գսեմ, որ հերգինս ես, այդ երգինք պարը միայն բիդի չպավարարե մտածել, թե աստված երգինքի մեջ է։ Այլ ինչպես որ, երբ ես գսեմ հայր, հայր անունը, իր զանազան իմաստները և զանազան հոմանիշներ ունի, նույն ձևով երգինք է, որ գսեմ, ճիշտ է, որ ես կհասկնամ երգինքը որպես աստուծո բնակարանը, սակայն մեկ առավել ևս կարևորություն ունեցող գետը կա, որուն մենք պետք է անդրադառնանք և պետք է շատ հաճախ հիշենք. Երգինքը այն բնակարանն է, որ մենք եկած ենք։ Չէ՞ որ Քրիստոս ասաց, որ ինքը երգինքեն իջած է։ Ուրեմն Քրիստոսի բնակարանը երգինքն է։ Սակայն մենք նաև ծնած ենք երգինքեն։ Օրինակի համար մեր դերը իր հանդիպման մեջ Նիկոդիմոսին հետ, երբ որ գսե իրեն, ան որ չծնի չուրեն և հոգի են, և դարբեր թարգմանություններու մեջ մեկ քեղեցիկ ձևով մը կթարգմանվի, գսվի ան որ չծնի վերեն, անշուշտ է վերեն ծնիլ գնշանակե հոգի են ծնիլ, և հոգի են ծնիլ գնշանակե վերեն ծնիլ։ Այսինքն մենք որպես քրիստոնյաներ, երբ որ մգրդվեցանք Քրիստոսով, Սուրբ մգրդության խորհրդի մեջ են, մենք ծնանք անգամ ևս։ Եվ ինչպես որ Նիկոդիմոսին ասավ, մարմինեն ծնածը մարմին է, հոգիեն ծնածը հոգի է, մենք այդ խոսքը կհասկնանք, թե մենք, մանավանդ մենք հավատացյալներս, քրիստոնյաներս, որոնք գիտակցություն ունենք մեր հավատքին, մենք որպես քրիստոնյաներ ծնած ենք երգինքեն, և երգինքն է մեր վայրը, որ մեզ ծնանք, և նաև երգինքն է մեր նպատակագետը հավատքին։ Այսինքն այսօր, եթե ես ովևէ մեկումը հարցնեմ, «Դու ինչու կհավատաս»? Գսե, «Որովհետև ես կուզեմ երգինք երդալ»։ Կամ «Դու ինչու կհավատաս»? «Որովհետև ես կուզեմ հավիտենականությունը ժառանգել, Աստծո արքայությունը ժառանգել»։ Եվ այս արքայությունը, հավիտենականությունը իր բոլոր հոմանիշներով գտնվի երգինքի մեջ։ Հետևաբար մենք ծնած ենք երգինքեն։ Եվ երբ որ մենք գծնինք երգինքեն, այն ժամանակ մենք այս աշխարհեն չենք։ Աշխարը այլևս մեզի համար չէ։ Նայեցեք ինչ է տարբերությունը հավատացյալ մարդումը և անհավատ մարդումը։ Հավատացյալ մարդը գաբրի այս կյանքը, այս աշխարը իրեն համար գամուրջ մնե, որբեսի ինքը հասնի հավիտենական հանգիստի, հասնի հավիտենական կյանքի։ Սակայն սովորական մարդը, անհավատ մարդը, ինքը գաբրի այս աշխարի համար։ Եվ ինքը այս աշխարեն ծնած է, և այս աշխարի համար գաբրի և իր գետրոնական դեսլագանը աբակայի այս աշխարն է։ Այսինքն ես ինչպես կրնամ այստեղ ուրախ աբրիլ, ես ինչպես կրնամ այստեղ հանգիստ աբրիլ, վայելել, տրամ թիզել, հարստություն թիզել և այլն։ Ճիշտ միևնույն մտածելակերպ ունի նաև հավատացյալ մարդը, բայց տարբեր ձևով։ Ես գաբրիմ այս աշխարի մեջ, ես մարմնով ծնա այս աշխարի մեջ, սակայն այս աշխարի ընդմեջ են, ես արի երկրորդ ծնունդը, և այդ երկրորդ ծնունդի համար է, որ ես գաբրիմ։ Այսինքն ես նաև հարստություններ գտիզեմ,
Սակայն իմ հարստություններս այս աշխարի համար չեն եւ այս աշխարի մեջ չեն։ Ես կանցեր գտիզեմ, սակայն այս կանցերը այստեղ չեն, որովհետեւ պիտի աբագանին ովևէ մեկ կանց կամ ովևէ մեկ հարստություն այստեղ պիտի գործվի եւ ոչ ոք իրեն հետ ոչ մեկ բան չի գրնար դանել։ Գրնալալ ոմանք, որոնք շատ հարուստ են, շատ ունին, Աստված ավելցնե, բայց նաև իրենց հավատքը ավելցնե, անոնք գրնան իրենց հետ ավելի քեղեցիկ քերեզման դանիլ, ավելի ծանոր դեսագի տախտակ, կանադական ամենանշանավոր տախտակները Կանադայի մեջ են փայդերը, իրենց հետ այդ թանգարժեք տախտակներով մեկ թակաղմը դանեն, քեղեցիկ կոստումով մի երթան, բայց աղքատ հավատացյալը կամ այն հավատացյալը, որուն համար իր կանցերը երկնքի մեջ են, այն հավատացյալը իրեն չի հետաքրքրեր, թե ինքը այս աշխարհեն ինչպես պիտի մեկնի, որովհետև ինքը հավատացած է, թե իր բնակարանը այստեղ չէ, ինքը այստեղեն ծնած է մարմինով, բայց երկրորդ ծնունդով ինքը հոգիեն ծնած է, հետևաբար ինքը կսպասե այդ հոգիով ծնունդը վայելել, այդ հոգիով երդալ երկինք, և երկնքի մեջ իր ժառանգած կանցերը, որոնք այնտեղ հավաքած է, իր բարեգործության ընդմեջ են, իր սիրո ընդմեջ են, իր հավատարմության ընդմեջ են, այդ կանցերը, որոնք հավաքված են, այնտեղ պիտի երթա և այնտեղ պիտի վայելի։ Հետևաբար առաջին և կարևոր գետը, որ գուզեմ դուք բոլորդ ուշադրություն դարձնեք, երբ մենք ասենք հայր մեր, որ հերգինս ես, մենք հիշենք ամիջապես երգինքը միայն Աստուծո բնակարանը չէ, երգինքը մեր բնակարանն է, երգինքի մեջ մենք է, որ պիտի ապրինք։ Եվ նաև ասեմ ցեզի մեկ կարևոր գետը, մենք երգինքը ոչ թե միայն մերն է, երբ մենք այս աշխարհեն բաժնվինք, բիդի երթանք ապրինք այնտեղ, այո, այդ խոստումը գա, մեր դերը ասավ, ես կերտամ և ցեզի համար բնակարաններ կպատրաստեմ, իմ հորս դունը շատ բնակարաններ կան, սակայն լավ լուրը այն է, որ յուրաքանչյուր մեկ քրիստոնյա, երբ որ գծնի երկինքեն, երկինքը իր մեջ կբնակի, ինչպես, երբ որ մենք երկինքեն գծնինք, Սուրբ Հոգին գծնինք, Սուրբ Հոգին գբնագի մեր մեջ, և երբ որ Սուրբ Հոգին բնագի մեր մեջ, դա կնշանակե, որ երկինքն է, որ գբնագի մեր մեջ, և ահա վասիկ ճիշտ այստեղ է, որ մենք կգրնանք բախտադականը տնել անգամ ևս հավատացյալի և անհավատի միջև, քրիստոնյայի և ոչ քրիստոնյայի միջև, մենք կտեսնենք քրիստոնյայի մեջ կա խաղաղություն, քրիստոնյայի մեջ կա սեր, քրիստոնյայի մեջ կա հավատարմություն և բոլոր առաքինությունները քրիստոնյայի մեջ են, սակայն ամենամեծ առաքինությունները, որ կան քրիստոնյայի մեջ, որ գնկահայրը ինքը մկրտության ժամանակ կխնդրե երեխայի համար, եթե ան չապահաս է, և գնկվածը, եթե չապահաս է, ինքը կխնդրե այդ առաքինությունները, կամ շնորհքները, հավատքը, հույսը և սերը, և ասոնք բոլորը կգադարելակործվին մեկ բարի մեջ, որ է երկինքեն ծնած, և այս երկինքեն ծնունդը, որ կբնակի մեր մեջ, ինչպես ասինք, անիկա մեզի գուդատեսակ մխաղաղություն, որ ովևէ մեկ դժվարություն կամ ովևէ մեկ հարց, հիվանդություն, աղքատություն, շարեցեք ինչ որ գուզեք շարել, այս բոլորը մեզի անհանգիստ չեն ներ, մեզի չեն վրդովեր, ինչու, որովհետև ճշմարիտ քրիստոնյան գհավադա, որ ինքը այս բոլորի ընդմեջ են, պիտի անցնի, այս բոլորը ժամանակավոր է և հավիտենականության մեջ, ինքը այդ բոլորեն ազատագրված պիտի լինի, հետևաբար երկինքը մեր մեջ կբնակի Սուրբ Հոգիով, և նաև չմոռնանք կարևոր մեկ բանը, թե երկինքը ինչպես մեր մեջ կբնակի,
աստուծո արքայությամբ, որովհետև աստուծո արքայությունն ալ մենք երբ որ գսենք, մենք գհասկնանք երգինքը, որ հավիտենական արքայությունն է, թակավորությունն է, որ դիրոջ հետ պիտի թակավորենք, սակայն նաև գհասկնանք արքայությունը, որ մեր մեջ, եւ այս գեդին է, որ հարաճիգային եւ որ խոսինք եգեսե արքայությունը, կո այնտեղ պիտի տեսնենք, որ մենք այնտեղ նկատի ունենք նաև արքայությունը մեր մեջ թող կա, հավիտենական արքայությունը թող կա, որ մենք կսպասենք երկրորդ կալուստին, որ Քրիստոսը պիտի թակավորի եւ այլն, բայց հայրմերի մեջ նաև գսենք, որ կուտակավորությունը մեր մեջ թող կա, մեր անձերում մեջ, մեր հոգիներում մեջ թող կա եւ այլն։ Հետևաբար, երբ որ ասենք, որ հերգինս ես, ասի շատ կարևոր է, հիշենք, որ երգինքը մեր մեջն է, հիշենք, որ մենք այս երգինքեն չենք, եւ հիշենք, որ պիտի երթանք հավիտենական երգինքը եւ այնտեղ պիտի ապրենք։ Լավ, նաեւ մենք ընդհանրապես, եթե նայենք հավատացյալներու կյանքին, այն մարդիկ, որոնք գուզեն ճշմարիտ քրիստոնեական ապրիլ, քրիստոնեական կյանք ապրիլ, մենք այնտեղ կնկատենք, որ այդ մարդիկը ավելի ծանր դժվարություններու մեջ են, ավելի նեղ գացություններու մեջ են, ավելի մարդոց մե կհալածվին, ավելի մարդոց մե գդարաբին եւ այլն, եւ այդիկա գիտեք ինչու է պատճառը, մեր Տեր Հիսուս Քրիստոս ինքը ավետարանի մեջ գսե, գսե, որովհետև դուք այս աշխարհեն չեք։ Եթե այս աշխարհեն լայիկ, այս աշխարը ցեզի պիտի սիրեր։ Սակայն, որովհետև դուք այս աշխարհեն չեք, անոր համար է, որ այս աշխարը ցեզի չի սիրեր եւ այս աշխարը ցեզի գադե։ Հետևաբար, այդ նեղությունները որ կան, այդ դժվարությունները որ կան, որ գդրվին քրիստոնյա անհատին կամ մանավանդ այն հավատացյալին, որ գուզե ապրիլ քրիստոնեական կյանքը այս աշխարի մեջ, անոնց հիմնական պատճառը, որ ինքը այս աշխարեն չէ։ Հավա եթե այս աշխարեն չէ, հավա ուրդեղեն է, երգինքեն է, եւ մարդիկ, որոնք մարմնավոր ցևով կմտածեն, մարմնավորապես կշոշապեն ամեն ինչը, չեն գրնար հասկնալ հոգևորը, չեն գրնար հասկնալ, թե մեջ մեկը ինչպես գրնա երգինքեն ծնածը, չեն գրնար ըմբռնել, թե մեկը ինչպես այդքան կհալածվի, բայց անով հանդերց ինքի իր մեջ սեր կա, չեն գրնար հասկնալ, թե ինչպես մեկը այնքան կչարչարեն, որ նույնիսկ մինչև խաչ կհանեն, անշուշտ խոսքը միայն Քրիստոսի մասին չէ, խոսքը արաքյալներու մասին է, խոսքը Ստեփանոս առաջին սարգավակի մասին է, որոնք մինչև վերջին վարգյան կչարչարվեին, կհալածվեին, կքարգոծվեին, իրենց վերջինիսկ այդ խոսքերը գլա, որ գսիրեն իրենց հալածողները, գսիրեն իրենց անիծողները եւ գսեն հայրները իրենց, որովհետեւ իրենք չեն գիտեր ինչ կնեն։ Հիմա մենք կհասկնանք ձևով, որովհետև մենք հավատքի մեջ քիչ մը առաջացած ենք, կհասկնանք անիկա ինչ կնշանակե եւ ուրդեղ են գուկա, որովհետև այդ սուրբերը, որոնք նահատակվեցան, որոնք մարդիրոսացան, իրենց վերջին խոսքերը սիրո խոսքեր էին, որովհետև այս աշխարը իրենց համար ոչ մեկ նշանակություն ուներ եւ իրենք ուրախ էին, որ երգինք պիտի երթան։ Եվ նաեւ Պողոս Արաքյալը դեղմը քերեցիկ խոսք ունի, գսե, ես գուզեմ շուտով երգինք երթամ, սակայն ինձ խանգարողը այն է, որ ես գուզեմ ցեզի հետ մնալ, որովհետև դուք իմ զավակները եք եւ իմ գարիկը ունիք, որբեսի հոգեւորապես տասերակվի, թե չէ Արաքյալը կցանգանար երգինք երթալ եւ ասիգա բոլոր սուրբերու նվադակն է երգինք երթալը։ Եվ կարևոր մեկ գետը, անշուշտ ասի նշեցիք չարաչ խոսքիս մեջ, բայց կարևոր գետերեն մեկն է նաև, որ մենք գիտակցինք որպես քրիստոնյաներ,
որպես երկինքեն ծնածներ, դե մենք այս աշխարի մեջ բանտուխտ ենք, տապարագան ենք։ Աշուշտ է, եվ որ գսենք, որ մենք բանտուխտ ենք, տապարագան ենք, գիշեմ նաև, որ հայ ժողովուրդը բանտուխտ և տապարագան ժողովուրդ մի եղած է և ամեն դեղ սիրության եղած է, բայց նաև միայն այդ իմաստով չէ, այլ քրիստոնյան ուր որ ալլա, նույնիսկ եթե Հայաստանի մեջ ալլա, հայրենի հողի վրա ալլա, ինքը բանտուխտ է, տապարագան է, օդար է, ուր որ ալ երթա, օդար է, և երկ մգա, կեղեցիկ հոգևոր երկ մգա, որ գսե բանտուխտներ ենք տապարագան, և հոս օդար, և հոն օդար, աշխար մեզի հանկիստ երբեք, չի խոստանար, չի խոստանար։ Եվ ահավասիկ ճիշտ այս երկի բարերն ալ գանտրատարնան այն բացադրության, որ ես դի, մենք բանտուխտներ ենք այստեղ, աշխարը մեզի չընդունիր, աշխարը մեզի գահալածե, որովհետև մեզի չի հասկնար, և մենք պատրաստ ենք բոլոր տեսակի նեղություններուն և դժվարություններուն, որովհետև հավատացած ենք, որ մենք այս երկրեն չենք, մենք երկինքեն ենք, և պիտի վերադառնանք երկինք այնտեղ, ուր որ ծնած ենք, և հավիտենականապես պիտի ապրենք Տիրոջը հետ։ Այսքանով սիրելիներ, ես պիտի պավարարվիմ, գարձեմ, որ այս միտքերը, եթե դուք ցեզի հետ առնեք և ցեզի հետ բահեք, շատ կարևոր են, ինչպես անցյալ անգամսի հայրմերի բացադրության մեջ, երբ որ ես հայր գսեմ, հասկնամ հայրությունը ինչ կնշանակե, անիկա մեծ կարևորություն ունի իմ աղոթքիս մեջ, ապրելու համար այդ աղոթքը, ապրելու համար այդ բարերը, վայելելու, ճաշակելու հորը կացրությունը, ճիշտ նույն ձևով մենք ինչպես ասի, որ երկինքեն ծնած ենք և որ ասենք, որ հերգին սես չաջաբարենք, պայման չէ, որ մենք հայր մերը այսպես արդասանենք, որպեսի մենք մեզուսենք, որ ինչ լավ հայր մերը գիտենք, շատ լավ գարդասանենք, որ անսխալ և այլն, հավանաբար, եթե սխալներով ըլա, խնդիր չէ այնքան ինչքան, եթե մենք այդ հայր մերի բարերը չենք հասկնար, հայրը հասկնանք, և այսօրվա բացադրութենեն ետ ես ձեզի հրավիրեմ, երբ որ ասենք, որ հերգինս ես, հիշենք կարևոր գետեր, առաջին գետն է, որ մենք երկինքեն ծնած ենք, իսկ երկրորդ գետն է, որ երկինքը մեր մեջն է, և այն մարդը, որ ունի երկինքի իր մեջ, գրնա վայելել խաղաղություն և հանգստություն բոլոր բարականերուն, ինչ ալ ըլլան պայմանները։ Չեմ գիտեր, եթե այսօր հարցումներ կան կամ հարցումներ չկան, բայց ներողամիտ գտնվեցեք, որ այսօր ալ հարցումներուն պիտի չպատասխանեմ, անցյալ անգամեն մենք ունինք նաև հարցումներ, կխոստանամ 5 շաբթի օրը այդ երկու տեսանյութերու հարցումները, որոնք ուղված են ընձի, բոլորը միասին այս եկող 5 շաբթի օրը պիտի պատասխանեմ, և պետք եղած գոհացուցիչ պատասխանը պիտի դամ։ Շնորհակալություն ձեր ընդունելության համար, Աստված օրհնե ձեզ, օրհնե մեզ, և օրհնե մեր ժողովուրդը, օրհնե մեր ազգը, և Աստված դա, որ բոլորս ալ երկինքեն ծնած լալու այդ ճշմարտության գիտակցինք, որովհետև եթե մենք գիտակցինք, և բոլորս գիտակցինք, այն ժամանակ գիտակցինք նաև, թե ինչպես մենք մեր հարցերը գրնանք լուծել, ինչ ուղղությամբ մեր հարցերը լուծել, որովհետև Աստծո հոգին, որ կպնակի մեր մեջ, ինքն է, որ պիտի առաջնորդի մեզի մեր հարցերը ճիշտ ձևով լուծել։ Շնորհակալություն, Քրիստոսի սերը և խաղաղությունը բոլորիդ հետ լա այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։
և մինչ նոր հանդիպում։